2023 թվականի մարտի 2-ին հետքին թերցողներից մեկը Գյումրից տեսանյութ էր ուղարկել, որտեղ երևում էր, որ դեղատան տարածքում սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի տեսուչը նախ միսը դնում է սպասասրահում, ապա հանձնում աշխատակցին։ Տեսանյութը ստանալուց որոշ ժամանակ անց հետքն այցելել է Գյումրու այդ դեղատունը, տոնուս լեսը և պարզել, որ այդտեղ է գտնվում FDA լաբորատորիայի նմուշների ընդունման կետը։ Այն զբաղեցնում է 7.32 քառակուսի մետր ընդհանուր տարածք, որտեղից նաև մուտք կա նույն հասցեում գործող ատամնաբուժարան։ Անմիջապես դեղատան մուտքի մոտ տեղադրված է մեծ սառնարան, որի վրա փակցված է նշումներով թուղթ, քիչ այն կողմ ընդունման սեղան է և փոքր սառնարան նմուշների փոխադրման համար։ Մեր այցելության պահին ընդունման սեղանի մոտ նստած աշխատակցից հետաքրքրվեցինք. Կարող ենք արդյոք ապրանք բերել փորձակնության համար։ Վերջինս ասաց, որ ոչ, չեք կարող։ Ապա նշեցինք, որ Երևանից մեզ ասել են, որ ընդունում են նմուշները։ Այդ ընթացքում ընդունարանի աշխատակիցն արդեն հեռախոսով կապ էր հաստատել FDA լաբորատորիայից Անահիտի հետ։ Նա նախ հետաքրքրվեց, ով ենք, ինչ ընկերություն ենք, ինչու ենք հարցնում, ապա ասաց, որ նմուշներ չեն կարող թողնել, քանի որ դա միայն սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի համար։ Հարց է առաջանում, եթե լաբորատորիան ունի նմուշների ընդունման կետ, ինչու է տարբերություն դնում և նմուշներն ընդունում միայն սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնից։ Հա, դուք վերում եք այստեղ սննդի անվտանգություն գալիս վերցնում եմ, որ չտանեք Երևան դա Հետքի ուսումնասիրությունից պարզ դարձավ, որ Գյումրիում գործող FDA լաբորատորիան Շիրակի մարզում չունի պարենային և ոչ պարենային ապրանքների փորձարկումներ իրականացնելու, ինչպես նաև նմուշներ ընդունելու հավատարմագրում։ Ավելին, 2022 թվականի հոկտեմբերին կա դատարանի վճիռ, որով մերժվել և անհիմն է ճանաչվել FDA լաբորատորիայի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի դեմ հայցը, ըստ որի ընկերությունը պահանջում էր պարտավորեցնել տեսչական մարմնին Շիրակում լաբորատոր փորձակնության ծառայությունների իրականացման համաձայնագիր կնքել նաև իր ընկերության հետ։ Հայցը մերժվել էր նաև, քանի որ FDA լաբորատորիայի կողմից ներկայացված որևէ փաստաթղթում նշված չէր, որ վերջինս գտնվում է Շիրակի մարզում կամ այդտեղ ծառայություններ է մատուցում։ Այնուամենայնիվ, դատարանի վճռից հետո 2023 թվականին սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը պայմանագիր է կնքում նաև FDA լաբորատորիայի հետ, ու մինչ օրս նմուշներ է հանձնում Գյումրիում գտնվող ընդունման կետում։ Առողջապահական և աշխատանքի տեսչական մարմինը հայտնում է, դեղատների տարածքում թույլատրվում է վաճառել միայն դեղատնային ապրանքներ, դեղեր, հիվանդի խնամքի պարագաներ, ինչպես նաև սանիտարիա և հիգիենայի ապրանքներ։ Էկոնոմիկայի նախարարությունն էլ իր հերթին հավաստիացնում է, առանց հավատարմագրման աշխատելը, այսինքն տեխնիկական կանոնակարգման մասին օրենքի խախտումը, առաջացնում է պատասխանատվություն և խնդրում է հայտնել այն միջադեպերի մասին, երբ արձանագրվել է այդ կանոնակարգի խախտումը։